մեկ ամիս առաջ պետք է հանձնարարություն լիներ հիվանդանոցներին, սեփականատերին եւ ապճիկաներին, որ անպայման ապահովեն իրենց, ասենք թե անհրաժեշտ բուժման, չգիտեմ, գրիպի վիրուսի դեմ եւ մասկաների հարցը։ Այսօր եկել է մի ամիս հետո չոքել է մեր դուռը եւ նայում ես մասկաներ չկա, գնում ես դեղորյակ չկա, չէ՞, ապճիկայի տերը, սեփականատերը, հիվանդանոցը դա պարտավոր է։ Մեկ ամիս առաջ պետք է հանձնարարություն տանել պարտադիր, որ նա որտեղից ուզում է բերել ապահովել։ Ինչի մասնակցություն։ Հիմա դուք անձամբ որոշել եք մասկա առնեք չեք գտել դեղատներում։ Ուրեմն Ծառուկյանը դրա կարիքը չունի։ Կորոնավիրուսը չէ։ Այո, ես ասեմ, բարի մարդկանց այդ հիվանդությունները չի կապվում։